Բարև ձեզ, Արմեն Պրեսի հարգելի հետևորդներ, զրուցելու ենք էկոնոմիկայի նախարարի տեղակալ Տիգրան Գաբրելյանի հետ, ամփոփելու ենք գյուղատնտեսական տարին փոխնախարարի համակարգման ներքո գտնվող ոլորտների մասով։ Պարոն Գաբրելյան, այս տարի նախ ինչպիսին էր անասնաբուծության ոլորտի համար, տարվա ընթացքում գրանցվեցին կենդանիների անկման դեպքեր, եթե չեմ սխալվում, խնդիրը Սիբիրախն էր։ Նախ ինչու էր առաջացել խնդիրը և ինչպես կարողացաք իրավիճակը կայունացնել։ Նախ թույլ տվեք հրապարակեմ որոշ վիճակագրական թվեր անասնաբուծության հետ կապված։ Մենք ունենք շուրջ 5%-ի աճ անասնագլխաքանակի, նկատի ունեմ խոշոր եղջերու կենդանիների, որոնցից նաև 5%-ով նաև աճել է կովերի գլխաքանակը, որը շատ ոգևորիչ էր, և նաև ունենք շուրջ 8% աճ ոչխարաբուծության ոլորտում։ Նաև նշեմ, որ մենք ցավոք սրտի ունենք որոշակի նվազում թշնագլխաքանակի, և ունենք շուրջ 10%-ի նվազում նաև խոզերի գլխաքանակի։ Իսկ ինչ վերաբերում է Սիբիրախտի դեպքերին, յուրաքանչյուր ինֆեկցիոն հիվանդություն, որի դեմ պատվաստում է, պատվաստանյութը 100%-անոց երաշխիք չէ, որ հիվանդություն չի առաջանա։ Չնայած Սիբիրախտի հիվանդության պատվաստանյութը ինքը շատ կայուն պատվաստանյութ է, բայց ամեն դեպքում հիմնականում հիվանդության դեմ կանխարգելում է շուրջ 90%-ով։ Եվ եթե դրան էլ գումարենք արդեն երաշտը, ավելի հավանականությունը, որ կենդանիները կվարակվեն, և նաև դրան էլ, որ ավելացնենք կենդանիների բթվածությունը և սնվածությունը, դրա համար մենք ունեցանք որոշակի դեպքեր նաև այդ համայնքներում, չնայած կարծում եմ, որ դա կապված է նաև որոշ կենդանիներին չպատվաստելու հետևանքով։ Դրա հետ կապված մենք Գյուղ ծառայությունների կենտրոն ՊՕԱԿ-ում փորձելու ենք 2022 թվականից GIS համակարգի միջոցով թվայնացնել ամբողջ աշխատանքը, ոչ միայն կենդանիների պատվաստում ծրագիրը, այլ նաև ագրոքիմիական ծառայությունը, բուսասանիտարական ծառայությունը, և օնլայն ռեժիմով մենք կարող ենք տեսնել արդեն թղթային կրիչներից անցնելու ենք արդեն թվային կրիչներ, և օնլայն եղանակով կարողանում ենք պատասխանատուները կարող են տեսնել, որ գյուղում, որ տանը, որ ժամին իրականացեց պատվաստում, և հավաստիությունը ավելի կմեծանա և ավելի վստահություն ձեռք կբերենք պատվաստումների վերաբերյալ։ Այս պահին Հանրապետությունում անասնահամաճարակային իրավիճակը ինչպես է գնահատում, կան արդյոք ինչ-որ հիվանդության դեպքեր։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում իրականացվում է գյուղ կենդանիների պատվաստում ծրագրով, իրականացվում է 5 միլիոնից ավել պատվաստման և ախտորոշիչ միջոցառումներ, դա Սիբիրախտի հիվանդությունը ձեր կողմից նշված խշխշան պալարը, տուբերկուլինիզացիան, բրուցելյոզի դեմ շրջապանական հետազոտությունները պարզելու է հիվանդության տոկոսը և առկայությունը։ Նշեմ, որ չնայած որոշ սպորադիկ դեպքերի, Սիբիրախտի դեպքերի, Հայաստանի Հանրապետությունում այսօր ունենք կայուն անասնահամաճարակային իրավիճակ, այս տարի արդեն Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ Կարմակ 2 ծրագրով և նաև պետության ֆինանսավորմամբ մենք բավականին շատ վերազինելու ենք անասնաբուժներին, նաև դա լինելու են ամենագնացների տեսքով, դա լինելու է արտահակուստների, երկարաճիտ կոշիկներ, և որը շատ եմ կարևորում նաև սառցային շղթան ապահովելու համար, նաև անասնաբուժները ունենալու են շուրջ 500 և ավել անասնաբուժներ ունենալու են նաև սառնարաններ, թերմոպահյուսակներ, որպեսզի սառցային շղթան պահպանենք և ավելի բարձրացնենք մեր միջոցառումների որակը։ Նշեմ, որ իրենց մոտի սառնաները 2007-2009 թվականներից են, և կարծում եմ այս ներդրում արդեն անասնաբուժության մեջ բավականին շատ նաև օգուտներ կբերի մեր անասնաբուժությանը։ Եթե խոսում ենք անասնաբուժության մասին, նաև կցանկանամ նշել, որ իհարկե հայտնի է, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունն, այլ ամբողջ աշխարհում անասնաբուժությունը համարվում է հազվագյուտ մասնագիտություն, այսինքն չկան շատ անասնաբուժներ, և մենք փորձեցինք պետական միջոցառումները իրականացնել նաև ապահովելու համայնքների համաչափ զարգացումը, մենք փորձեցինք ապահովել մարզերից երիտասարդների ընդգրկմամբ, նկատի ունեմ, որպեսզի իրենք միայն իրականացնեին պատվաստում ծրագիրը, ոչ թե անասնաբուժներ, որպես այդպեսին, մենք կազմակերպեցինք վերապատասխան կուրսեր, որ իրականացնում է Ագրարային համալսարանը, և շատ կարճ ժամանակում այն երիտասարդը, որը ունի միջնակարգ կրթություն, մենք ֆինանսավորում ենք, և իրենք Ագրարային համալսարանում ստանում են
բավարար գիտելիքներ պատվաստում իրականացնելու հետո եւ այնուհետեւ իրենք անմիջապես անցնում են գյուղցարացուների կենտրոն ՊՕԱԿ-ում լրացնելու անասնաբուժների շարքը ու նաեւ կարծում ենք նաեւ դա ունի հերարար նպատակ կարծում ենք որ նույն անասնաբուժները նաեւ հետագայում հետաքրություն նույն այդ պատվաստողները հետաքրություն ցուցաբերեն անասնաբուժության նկատմամբ եւ հետագայում կարծում ենք կդիմեն ագրարային համալսարան անասնաբուժական կրթություն ստանալու Պարոն Գաբրելյան, երբ սպանդանոցային մորթը պարտադիր դարձավ, բողոքի ալիքը բարձրացավ, բողոքողները հիմնականում նշում էին, որ սպանդանոցները շատ քիչ են։ Այս պահի դրությամբ քանի սպանդանոց ունենք հանրապետությունում, քանիսն են նոր կառուցվել եւ մարզային բաշխվածություն։ Այս պահին շուրջ 93 սպանդանոցներ են գործում Հայաստանի Հանրապետությունում, դա 1-ից յուրաքանչյուր մարզում մենք ունենք 1-ից ավել սպանդանոցներ, նաեւ մենք նախկինում սպանդանոցները կառուցելուց հետո նաեւ ուղղորդիչ քարտեզներ նաև պատրաստեցինք եւ ներկայացեցինք այն տնտեսվարողներին, որոնք ուզում են սպանդանոցային բիզնեսով զբաղվել, որպեսզի ավելի հասանելի տարածքում լինեն սպանդանոցները եւ մեկը մյուսին նաեւ չխանգարեն։ Եվ շուրջ 93, ինչպես նշեցի, մենք սպանդանոցներ ունենք, որոնցից նաև Վայոց ձորի մարզում միայն, որ չունենք 1-ից ավել սպանդանոց, Շիրակի մարզում նաև մենք ունենք տեղապաշտպանության որոշակի խնդիր, բայց կարծում եմ ընթացքում դա նույնպես կհարթվի, եւ սպանդանոցային մոտ արդեն լիարժեք կմտնի, այսպես ասած, մեր կյանք։ Այն մսագործները, որոնք բողոքում են նաև սպանդանոցից, այսօր տեսնում եմ, որ բողոքի ալիք չկա, որովհետեւ նաև մեր սպառողները կարծում են, որ իրենք էլ հասկանում եւ հետեւողական են, որը նաև շատ օգնելու է այդ ծառայության զարգացմանը, որպեսզի իրենք գնեն հենց սպանդանոցում մորթված կենդանումից, որը շատ ավելի անվտանգ է եւ առողջության համար անվնաս։ Պարոն Գաբրելյան, ինչ փուլում է կենդանիների հաշվառման եւ համարակալման այդ ծրագիրը, ինչ նպատակ ունի այս ծրագիրը, ինչ արդյունքներ կարող է տալ։ Ինչպես գիտեք, համարակալում եւ հաշվառում ծրագիրը կառավարության կողմից հավանության էր արժանացել վաղուց 2020 թվականին, բայց հայտնի պատճառներով պատերազմ եւ կովիդ չիրականացվեց համարակալում եւ հաշվառում ծրագիրը եւ այդ գումարները մենք հետ վերադարձեցինք կառավարություն, բայց կառավարությունը 2022 թվականի համար հատկացեց այն բավարար միջոցները, որ պետք է իրականացվի գյուղկենթանի հաշվառում եւ համարակալում ծրագիրը, որը կարելի ասել հեղափոխական ծրագիր է, քանի որ բավականին ժամանակ փորձել են իրականացնել համարակալում եւ հաշվառում ծրագիրը, մի ժամանակ միջոցների պատճառով որոշ ժամանակ տարբեր պատճառներով չիրականացվել այդ կարևոր ծրագիրը եւ ցանկանում եմ նշել, որ իրականացվել են նույն գյուղցարայությունների կենտրոն ՊՕԱԿ-ի շնորհիվ եւ միջոցով եւ էկոնոմիկայի նախարարության վարչության կողմից իրականացվել են համարակալողների վերապատրաստումներ եւ ներմուծելու եւ տվյալներ համակարգ ներմուծելու եւ նաեւ բուն համարակալում իրականացնելու համար եւ ունենք 300-ից ավել վերապատրաստված մասնագետներ, դրանք հիմնականում են անասնաբուժներն, որոնք նաեւ պատվաստումներ են իրականացնում եւ իրենք իրականացնելու են 2022 թվականին գյուղկենտաների համարակալում։ Նաեւ նշեմ, որ բավականին շատ նաեւ տեղեկատվական նյութեր ունենք պատրաստված եւ հոլովակների տեսքով, որ արդեն համարակալումը սկսելուց առաջ դրա կարևորությունը կներկայացնեն արդեն ազգամնակցությանը։ Նաեւ նշեմ, որ գյուղկենտաների համարակալում ծրագիրը կարևորում է մի շարք հանգամանքներով, քանի որ համարակալված կենդանիները արդեն կարող են հանդիսանալ որպես գրավի առարկա եւ իրենք կարող են արդեն ապահովագրվել։ Դա շատ է կարևորում եւ բացի դա նաեւ համարակալման միջոցով ավելի արդյունավետ կլինեն եւ մեր պլանավորումները պատվաստումների վերաբերյալ եւ անասնաբուժության ոլորտը զարգացնելու համար։ Կարծում եմ 2022 թվականի ավարտին մենք ունենանք արդեն ամբողջ հանրապետությունում համարակալված կենդանիներ, որոնց տվյալները արդեն ներկուցվի ներմուծված կլինի անիփաս համակարգ եւ որի միջոցով մենք արդեն կտեսնենք ռեալ կենդանիների գլխականակը, կտեսնենք կենդանիների շարժը ավելի կբարելավի անասնաբուժական միջոցառումը եւ պլանավորումը։ Պարոն Գաբրելյան, խոսենք նաեւ պետական աջակցության ծրագրերից, որոնք իրականացում են անասնաբուժության ոլորտում, ինչ ցուցանիշներ կարող եք ներկայացնել, ինչ արդյունքներ են տվել այս ծրագրերը։ Գյուղատնտեսական ոլորտում մենք ունենք բազմաթիվ պետական օժանդակության ծրագրեր, օրինակ անասնաբուժության տոհմային կենդանիների ներկրման ծրագրով մենք այս տարի 2021 թվականի ընթացքում ներկրվել են շուրջ 600 եւ ավել խոշոր եղջյուր տոհմային կենդանիներ եւ նաեւ ուրախալի փաստ է, որ դրանցից մոտավորապես 140-150 գլուխը իրենք ձեռք են բերել Հայաստանի Հանրապետության տնտեսություններից, որոնք ունեն տոհմային կարգավիճակ, դրանք
նախկինում ներկրված կենթանիներ, կենթանիների սերունդներն են, այսինքն ցանկանամ սանով փաստել, որ մեր անասնապահությամբ զբաղվող տնտեսվարողները նաև իրենք պահում են գլխականակ, հասկանալով դրա կարևորությունը, նաև տոհմային գլխականակ են պահում։ Կցանկանամ նշել, որ նաև Խելացի անասնաշենքերի ծրագրով մենք ճիշտ է թվերը այդքան գոհացուցիչ չեն, բայց եթե համեմատենք, քանի որ ինքը նոր product է եւ գյուղացիական տնտեսությունները նորին բավականին ուշ են հարմարվում կամ նոր տեխնոլոգիաներին դժվար են ավելի շատ ինտեգրվում, դրա համար մենք ունենք մոտավորապես շուրջ 22 անասնաշենք այս տարի կառուցված, արդեն իսկ կառուցած եւ 2 փուլով փոխհատուցված, նախկին 20 թվականի 13-ի փոխարեն, բայց նաեւ նշեմ, որ շուրջ 5 անասնաշենք առաջին փուլով արդեն իսկ փոխհատուցվել են եւ ընթացքի մեջ են եւ կառուցման ընթացքում են նաեւ 33 անասնաշենք, որոնք ընթացքի մեջ են եւ շահագործման կհանձնվեն 2022 թվականին արդեն, եթե նոր հայտեր չլինեն, այս 38 անասնաշենք արդեն կունենան ապագայի համար։ Մեր պետական քաղաքականությունից մեկն է նաեւ սերմարտադրությունը զարգացնել Հայաստանի Հանրապետությունում, ավելի շատ շեշտը դնելով բանջարբոստանային կուլտուրաների սերմարտադրության վրա, որը մեծ ապագա ունի եւ ԵԱՏՄ-ի շուկայում նաեւ։ Ձկնաբուծության հետ կապված նշեմ, որ բավականին աճել են արտահանման թվերը, եթե նախկինում ենք մեր արտադրանքի շուրջ 30% ենք արտահանում, հիմա արտահանում ենք շուրջ 50%-ը։ Անցած տարվա համեմատ մենք կունենանք շուրջ 3-4% արտադրության ծավալների աճ, եւ այս տարի արտահանվել է 500 տոննա ավել ձուկ, քան նախկինում 10000, նախկինում 20 թվականին 10000 տոննա էր, այս տարի արտադրվել է 10500 տոննա ձուկ։ Նաեւ նշեմ, որ բավականին ինտենսիվացել է նաեւ ձկնաբուծությունը, քանի որ նույն լճակային մակերեսի վրա կամ նույն խորանարդի մեջ մենք ավելի շատ ձուկ ենք արտադրում կիլոգրամով հիմա, քան նախկինում էր, դրան նպաստեց կառավարության որոշման ուժի մեջ մտնելը, այն է մենք մշակեցինք սահմանաչափեր, որ կոնկրետ սահմանաչափից ներքև չեն կարող ավելի քիչ ձուկ արտադրել, որը նաև կնպաստի ջրախնայողությանը։ Լիզինգի ծրագրում նաև իրականացվեց փոփոխություն, եւ այն տնտեսվարողները, որոնք ցանկանում են արդիականացնել իրենց սարքավորումները ձկնաբուծության մեջ եւ ավելի ջրախնայող համակարգեր դնեն, պետությունը 10%-ը սուբսիդավորում էր, 20%-ի 10%-ը սուբսիդավորում է, եւ դրանով իսկ արդեն կային բավականին շատ այդ ծրագրից նաեւ օգտվողներ։ Նաև ցանկանում եմ նշել, որ 2022 թվականին մենք ավելի բարձր աճ ունենանք ձկնաբուծության, քանի որ ստատիստիկ տվյալներով, արդեն վիճակագրության տվյալներով արդեն ներգրվել են շատ ավելի շատ բեղնավորված ձկնկիթ, որը նպաստելու է հետագայում այդ ձկնաբուծության ավելի շատ արտադրության։ Նաև ցանկանայի մի փոքր խոսել նաև մեղրի արտադրության հետ կապված եւ մեղվաբուծության հետ կապված, որովհետեւ մենք այս տարի նույնպես ունենք աննախադեպ աճ մեղրի արտահանման մասով շուրջ 88 տոննա, նախկին անցած տարվա 53, եթե չեմ սխալվում, 53 տոննայի փոխարեն, եւ եթե նախկինում կարծում եմ մեղվաբույսները բողոքում էին արդեն արտադրած մեղրի չվաճառվելու հետ կապված, կարծում եմ այս տարի այդ խնդիրը մենք չենք ունեցել, եւ նաեւ 2% ավելացել է եւ մեղվափեթակների քանակը, եւ 2% ավելացել է նաեւ մեղրի արտադրության քանակը, նաեւ շուրջ 6%-ի աճ ունենք նաեւ գնի հետ կապված, որը հասել է շուրջ 3750 միջինում դրամ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես շնորհակալ եմ։